Վարչապետի որոշմամբ ստեղծված աշխատանքային խումբը ինձ բավականին մեծ ավելի աշխատանք իրարել է, իրականացնելով զոհված զինծառայողների կարիքների գնահատում և ներկայացվեց կառավարությանը ուսումնասիրության նախնական արդյունքները։ Բնականաբար պիտի նշեմ, որ այս ընթացքում բավականին մեծ ցավալի նաև օժանդակություն տրամադրվել և աշխատանքներ արվել են թե պետական մարմինների կողմից, թե տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, թե մեր հայրենակիցների անհատ-քաղաքացիների կազմակերպությունների կողմից, բայց բնականաբար խնդիրը նաև համակարգային լուծման կարիք ունի։ Այդ պատճառով մեր առաջարկությունների, ուսումնասիրությունների հիման վրա առաջարկությունները, որոնք ներկայացրել են վարչապետին, վարչապետը նշեց, որ գրավոր հանձնարարականներ կտրվեն բոլոր պատկան մարմիններին իրենց գործառույթների ու ծրագրերի շրջանակներում խնդիրներին լուծումներ տալու նպատակով, և միևնույն ժամանակ նախատեսում ենք սոցիալական աշխատողի ինստիտուտը որպես այդպիսին գործարկել լիարժեքորեն, քանի որ գիտեք, մենք վերջին տարիներին իրականացնում ենք ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրման աշխատանքները, որը ենթադրում է յուրաքանչյուր խնդիր ունեցող ընտանիքի կարիքի գնահատում, գնահատված կարիքի հիման վրա, թե պետական և թե ոչ պետական նաև ռեսուրսների համակարգված ներգրավման խնդիրների համապարփակություն։ Այս խնդիրների լուծումը այս ձևաչափով կշարունակվի։ Միևնույն ժամանակ մենք նաև ուսումնասիրել ենք հաշմանդամ զինծառայողների կարիքները և նաև նրանց ընտանիքների, և այս ուղղությամբ ևս բավականին աշխատանքներ և կատարվել են և առաջիկայում իրականացվել են համակարգային։ Բազմաթիվ ծրագրեր կան, տեսեք, օրինակ մեր նախարարության կողմից զբաղվածության պետական գործակալությունը իրականացում է զբաղվածության համապատասխան պետական ծրագրեր, և արդեն իսկ նախնական ուսումնասիրությունները ցույց են տվել, որ կան ընտանիքներ, որոնք կընդգրկվեն հենց այդ ծրագրերում, որը նշանակում է կայուն զբաղվածության ապահովում, կայուն եկամտի աղբյուր, որոշ դեպքերում նաև վերաբերելու է ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագրերին։ Մյուս ուղղություններով, որոնք վերաբերում էին բազմաբնույթ ընտանիքների մյուս կարիքներին, դրանք ուղղակի սոցիալական դեպքի վարում են նշանակում, սոցիալական դեպքի վարման շրջանակներում դրանց լուծումներ ընդգրկելով, նշեցի, թե պետական, թե ոչ պետական ռեսուրսները։ Այս աշխատանքներին, կարծում եմ, դուք արդեն ընթացքում ևս տեղյակ կլինեք արդյունքներին։ Էլի, կարող եք 64-ը բնորոշել, ինչ խմբեր են, ովքեր են դրանք, ինչու 64? Դա ուրեմն ապրիլի 1-ից 10-ը ժամանակահատվածում զոհվածների թվականակներ կան, և սպայական կազմի, և ենթասպայական, և շարքային, ինչպես նաև աշխարհազորայիններ, և պիտի նշեմ, որ այդ ընթացքում, ինչպես գիտեք, նոր զոհեր ենք մենք ունեցել, այս աշխատանքները նաև շարունակվել են, այսինքն այդ աշխատանքները շարունակական բնույթ են կրում, չենք սահմանափակվում նշված թվականակով։ Բնական բոլոր կարիքները գնահատված են, և բոլոր ուղղություններով աշխատանքներ տարվելու են։